Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ժամանել է Բաքու, բանակցությունների ընթացքում քննարկվելու են ռազմավարական գործընկերության ռուս-ադրբեջանական հարաբերությունների հետագա զարգացման հարցեր, նաև միջազգային ու տարածաշրջանային արդիական հիմնախնդիրներ։ Տարեսկզբից Էրդողանը անհամբեր սպասում է Պուտինի Անկարայից, իսկ նա մեկնում է Բաքու, որոնք են այցի հեռահաջ նպատակները։ Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը դիմել է Պուտինին, խնդրելով Բաքվում Ալիևի հետ հանդիպմանը բարձրացնել Ադրբեջանում պահվող հայերի ազատ արձակման հարցը։ Աբբաս Արախչին պաշտոնապես հաստատվել է Իրանի արտաքին գործերի նախարարի պաշտոնում։ Բարի լույս, դուք դիտում եք առաջին դրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք կարևոր տեղեկությունների ամփոփումը։ Եվ այսպես, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը նախորդին երեկոյան պետական այցով ժամանել է Ադրբեջան։ Ռուսաստանի նախագահին Բաքվի օդանավակայանում դիմավորել են Ադրբեջանի փոխվարչապետ Յաղուբ Էյուրբովը եւ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Փոլադ Բյուլբյուլոգլին։ Քիչ ավելի ուշ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ նրա կինը Մեհրիբան Ալիևան իրենց Զուգոլբայի նստավայրում ոչ պաշտոնական միջավայրում ընդունել են Ռուսաստանի առաջնորդին։ Հիշեցնեմ, որ Պուտինի Բաքու այցի մասին պաշտոնական տեղեկությունների ի հայտ գալուց առաջ Telegram-յան ալիքներից մեկում Կուրսկի մարզում ուկրաինական ճեղքումից հետո տեղեկություն տարածվեց, որ Պուտինը հրավիրվել է Անվտանգության խորհրդի նիստ եւ դրա ընթացքում նշել, որ լսելու են Շոյգուի զեկույցը Թեհրան եւ Բաքու կատարած այցերի մասին։ Այդ այցերն իհարկե եղել էին Կուրսկի իրավիճակից առաջ։ Ընդ որում, Շոյգուից հետո Ադրբեջաներ այցելել նաև Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկը, ով ի դեպ զբաղվում է տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման հարցով։ Ռուս-ադրբեջանական ռազմավարական գործակցության հանգամանքը նոր չէ եւ այդ իմաստով դրա դրսեւորումները մեծ հաշվով այլևս զարմանալի չեն։ Սակայն բոլոր դեպքերում ուշագրավ է, որ Կուրսկի մարզում արտակարգ իրավիճակների պայմաններում Պուտինը որոշում է արտերկրյա այց կատարել Ադրբեջան։ Դա նշանակում է, որ կամ Կուրսկում իրավիճակը Ռուսաստանը ամբողջապես վերցրել է վերահսկողության ներքո եւ այլևս չի սպասվում որևէ անկանխատեսելի զարգացում, իսկ առնվազն լրահոսից դատելով ամենայն դեպս դժվար է անել այդպիսի միարժեք հետևություն, կամ Պուտինի Բաքու այցը էապես առնչվելու է հենց նաեւ այն հարցերին, որոնք նշանակալի ազդեցություն են ունենալու նաեւ Կուրսկի մարզում իրավիճակի հետ։ Պետության ղեկավարի արտասահմանյան ուղևորությունն ուկրաինական ռազմաճակատում իրավիճակի սրման եւ Կուրսկի մարզում տարածքային նշանակալի կորուստների ֆոնին դժվար է բացատրել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի Բաքու պետական այցին ընդառաջ գրում է թուրան գործակալությունը։ Բավականին մանվածապատ դիտարկումներից կարելի է առանձնացնել Պուտինի Բաքու այցի երկու նպատակ մեկնաբանի հայացքով։ Հայտնի է, որ Ադրբեջանին հաջողվում է լավ հարաբերություններ պահպանել դիմակայության մեջ գտնվող Արևմուտքի եւ Մոսկվայի հետ, եւ դա այն մոդելն է, որ Մոսկվան կցանկանար տարածել հետխորթային այլ երկրներում։ Այս ելակետից Թուրանը Մոսկվայի համար անկարելի է համարում հայ-ադրբեջանական պայմանագրի նախագծից կոմունիկացիաների բացմանը վերաբերող հարցերն ապագային թողնելու համաձայնությունը, եւ այդ թեման տեսնում Պուտին-Ալիև բանակցությունների առաջնահերթությունների շարքում։ Պուտինի այցի արդիվ Բաքվի իշխանական մամուլը առանձնակի ոգևորություն չի դրսևորում։ Թուրանի տպավորությամբ Պուտինի այցը համընկնում է Ադրբեջանի դեմ Իրանից հնչող սպառնալիքներին եւ Ռուսաստանի նախագահը կարող է բոնուս տալ Ադրբեջանին, ինչը չափազանց վտանգավոր դիտարկում է։ Հայաստանի հարավի կոմունիկացիաների հարցն այդ իմաստով ավելի կարևոր է, քան Կուրսկում եւ Բելգորոդում իրավիճակը կամ թերևս մեկը պայմանավորված է մյուսով։ Ռուսաստանի քաղաքական եւ փորձագիտական շրջանակներում խոսում են Արևմուտքի այդ պատերազմը միայն հաղթական ելքով ավարտելու այլընտրանքանությունից։ Արևմուտքի համար գերխնդիր է մերձավոր արևելքում լայնածավալ պատերազմի կանխումը։ Այդ ջանքերը Իսրայել-Համաս գործարքի շուրջ բանակցություններից սպասելիքները հոդս կցնդեն, եթե Ադրբեջանը Հայաստանի դեմ ագրեսիայի դիմի։ Միևնույն ժամանակ Պուտինի Բաքու այցի մասին տեղեկությունը զուգորդվում է Նախիջևանի հատվածում հայկական կողմից հրադադարը խախտելու մասին Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրություններով։
Երեկոյան Հայաստանի պաշտպանության նախարարությունը վերջին օրերին արդեն երրորդ անգամ հանդես եկավ հայտարարությամբ, որում մասնավորապես ասված է, մեջբերում եմ, Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր օգոստոսի 18-ին ժամը 19:30-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հարավարևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Արդյոք Ալիևը ակնկալում է օգտագործել դա Պուտինի հետ հանդիպմանը եւ այդ իմաստով այդ ապատեղեկատվությունը կարմիր գորգի, այսպես ասենք, Պուտինի այցին ընթարաջ, թե հակառակը նրա այցից առաջ Ադրբեջանի գինը բարձրացնելու միտված քայլ։ Իր հերթին նախորդային Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության ներկայացուցիչ Կլարը հրադադարի խախտման դեպքերի հետաքննության մեխանիզմ ստեղծելու Հայաստանի կառավարության առաջարկությանը կատարել աջակցություն է հայտնել։ Օգոստոսի 16-ին հայ-ադրբեջանական կարգավորմանը ցանկացած ձևաչափով ներգրավվելու պատրաստակամությունը վերահաստատել է ԱՄՆ պետական դեպարտամենտը։ Իսկ այստեղ առանցքում միայն ռազմակահաղական հարցեր չեն, այլև տնտեսական, մասնավորապես էներգետիկ ու գազային։ Ինչպես հայտնի է, Կուրսկում, Սուջա քաղաքում ուկրաինացիների վերահսկողության տակ է անցել գազաբաշխիչ մեծ կայանը, որը Ռուսաստանի տարածքի վերջին կետն է Ռուսաստանից Ուկրաինայի տարածքով դեպի Եվրոպա գազի մատակարարման շղթայում։ Իսկ դեռևս շաբաթներ առաջ ինտենսիվ տեղեկություն էր հրապարակվում, որ 2024 թվականին սպառվող ռուս-ուկրաինական պայմանագիրը կարող է փոխարինվել Ադրբեջանի հետ պայմանագրով։ Պարզ է, որ Ադրբեջանն այստեղ լինելու է, այսպես ասած, փաթեթը շիրման։ Հիմա հարց է, իսկ Պուտինի այցի ընթացքում արդյոք քննարկվելու է խնդիրը։ Նկատենք, որ թեև Ուկրաինան գրավել է Սուջայի բաշխիչ կայանը, սակայն չի ստեղծել գազի մատակարարման որևէ խոչընդոտ։ Ավելին, եվրոպական մեդիայում խոսվում է, որ Ռուսաստանը ավելի շատ եկամուտ է ստանալու այն բանի շնորհիվ, որ Կուրսկի ուղղությամբ գործողությունների եւ Սուջայի կայանը գրավելու հետևանքով եվրոպական շուկայում զգալի թանկացել է գազը։ Ինչ խոսք, ռուս-ադրբեջանական օրակարգում այդ հարցը կարող է լինել ընդամենը մեկը, իսկ էական հարցերը կապված թե Կովկասի, թե Կենտրոնական Ասիայի եւ թե Մերձավոր Արևելքի հետ անշուշտ շատ են, նրա ռեալ նաեւ տեղեկատվության ռեժիմը ռուս-թուրքական հարաբերություններում, ինչպես նաեւ հյուսիս հարավ մեգանախագիծը, որ փորձում է առաջ մղել Ռուսաստանը, այդ կերպ հակազդելով միջին միջանցքի արևմտյան ծրագրերին։ Ավելի վաղ Իլհամ Ալիևը մինչև տարեվերջ ռուս-ադրբեջանական եւս մեկ հանդիպում է անուսավորել, բայց տպավորություն կար, որ դա տեղի կունենա արդեն BRICS-ի Կազանյան գագաթնաժողովից եւ COP29-ից հետո։ Պուտինը Բաքու այցելում այդ միջոցառումներից եւ ԱՄՆ նախագահական ընտրություններից 2.5-3 ամիս առաջ։ Եվ ինչպես Հաքին Ազնե ենթադրում, քննարկելիք առանցքային հարցերից մեկը թերևս ամենագլխավորը վերաբերում է 3 գումարած 3 ձևաչափով Հարավային Կովկասի անվտանգության եւ կայունության օպտիմալ սցենարի մշակմանը։ Կասկածել պետք չէ, գործունենք Իլհամ Ալիևի աշխատակազմից տեղեկատվական արտահոսքի հետ, որ եթե դիվանագիտականից թարգմանենք, այսպես ասենք, կստացվի, որ Վլադիմիր Պուտինը մեկնում է Բաքու, որպեսզի հայ-ադրբեջանական կարգավորման բանակցություններում ձեռք բերված պայմանավորվածությունները չեղարկվեն։ Նախորդային ԱՄՆ պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել է, որ Վաշինգտոնը պատրաստական է ներգրավված մնալ հայ-ադրբեջանական բանակցություններին, ինչ ձևաչափ էլ կողմերն ընտրեն։ Բաքվի Թուրան գործակալություն նորվա ընթացքում փոխել է այս լուրի խորագիրը եւ ձևակերպել, որ Միացյալ Նահանգները հայ-ադրբեջանական բանակցությունների Մինսկի խմբի ձևաչափը ակտուալ չի համարում։ Այս վերագրումից կարելի է ենթադրել, որ Իլհամ Ալիևը փորձելու է Պուտինից հայտարարություն կորզել, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը փաստացի անգործունակ է, 3 գումարած 3 ձևաչափն այն է, ինչ Բաքուն ներկայացնում է որպես Ալիևի բացառիկ նախաձեռնություն, բայց անգամ ոզնուն էլ է հասկանալի, որ դա Մոսկվայի մտահղացումն է։ Ընդ որում, եթե մինչև այժմ այդ ձևաչափը կաղեր, քանի որ երկու հանդիպումներին Վրաստանը չի մասնակցել, ապա ներկա իրավիճակում, երբ վրացական երազանքը Միացյալ Նահանգների ու Եվրամիության այդ խնդիրներ ունի, հավանական է, որ Թբիլիսին միանա Թուրքիայում նախատեսվող քննարկումներին։
Չափազանց ուշագրավ է, որ Պուտինի Բաքու այցին ընդառաջ տեղի ունեցել Էրդողան Ալիև հեռախոսած զրույց։ Այդ մասին, սակայն, Բաքվի լրատվամիջոցները հայտնում են հղում անելով Թուրքիայի նախագահի գրասենյակին։ Տարեսկզբից Էրդողանը անհամբեր սպասում է Պուտինի Անկարայից, իսկ նա մեկնում է Բաքու։ Թուրքիայի նախագահի համար դա նվաստացում է, նա կընդունի, որ Ալիևը Պուտինի և իր հարաբերություններում միջնորդ լինի։ Արևմուտքը և Ռուսաստանը կգնան արդյոք ազդեցության գոտիների փոխանակման, թե Վլադիմիր Պուտինը նպատակադրված է հարավային Կովկասը ամբողջությամբ վերաֆորմատավորել որպես արևմուտքի դեմ հաղթական պատերազմի, այսպես ասենք, պլացդարմ։ Այսօր օգոստոսյան Պուչի 33-րդ ամյակն է։ 1991 թվականի օգոստոսին Սովետական Միության ղեկավարության Միխում Պաշտոնյաներ խորհրդային միության փոխնախագահ Գենադի Յանաևի գլխավորությամբ փորձեցին հեղաշրջում կազմակերպել խորհրդային միության փլուզման խելու նպատակով, սակայն տապալվեցին և հակառակը արագացրեցին սովետական կայսրության տապալումը և հետխորհրդային 15 պետությունների ստեղծումը։ Խորհրդային հանրապետություններից միայն Ադրբեջանն է ողջունել այն։ Վլադիմիր Պուտինը մինչդեռ ԽՍՀՄ փլուզումն անվանել է 20-րդ դարի ամենամեծ ողբերգությունը։ Պատահական է արդյոք, որ նա Բաքվում Իլհամ Ալիևի հետ համատեղ հայտարարություն կընդունի հենց այդ, բայց նաև Արցախի դեմ ահաբեկչական պատերազմի 11-րդ ամսվա օրը։ Ռուսաստանի ղեկավարի ժամանակացույցում հիմնական պաշտոնական և աշխատանքային միջոցառումները նախատեսված են այսօր։ Ինչպես հաղորդում է ՏԱՍՀ-ը, Պուտինը առավոտյան ծաղկեպսակ կդնի Հեյդար Ալիևի գերեզմանին ու կայցելի այսպես կոչված շեհիդների ծառուղի։ Պուտինի այցի ծրագիրը կսկսվի նախագահ Ալիևի հետ պաշտոնական հանդիպման արարողությամբ։ Նախատեսվում է, որ նրանք նախ կհանդիպեն նեղ ձևաչափով, ապա բանակցությունները կշարունակվեն ընդլայնված կազմով։ Բանակցությունների երկու փուլի արդյունքում կընդունվի առաջնորդների համատեղ հայտարարությունը, կստորագրվեն մի շարք միջկառավարական և այլ փաստաթղթեր։ Ըստ ՌԻԱ Նովոստիի, Պուտինի և Ալիևի բանակցությունների առանցքային շղթայում են Հայաստանի և Ադրբեջանի խաղաղության պայմանագրին, հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիային ու դեմարկացիային, տարածաշրջանում տնտեսական և լոգիստիկ կապերի ապաշրջափակմանը վերաբերող հարցեր, որոնց համար հիմք պիտի ծառայեն 2020-22 թվականների Եռակողմ համաձայնությունները։ Ձևակերպումը հարաբերական է, հստակ չէ, Եռակողմ համաձայնագրերը դիտարկվում են հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի սահմանազատման ու սահմանագծման, թե տարածաշրջանի տնտեսական ու լոգիստիկ կապերի ապաշրջափակման հիմք, կամ Ռուսաստանը համաձայն է, որ Հայաստանը և Ադրբեջանը նախ հարաբերությունների հաստատման պայմանագիր ստորագրեն, ապա անցնեն սահմանազատման ու կոմունիկացիաների խնդիրներին։ Այս հարցերի շուրջ դիտարկումները, սակայն, իմաստ կունենան, եթե հասկանալի լինի մի հիմնարար հանգամանք։ Մոսկվան և Բաքուն ընդունում են արդյոք 2020-22 թվականների Եռակողմ համաձայնությունների լեգիտիմությունը, թե խոսքը միայն նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի մասին է։ Մոսկվայում Ադրբեջանի դեսպան Բյուլբյուլոգլին 10-ին տված հարցազրույցում ակնարկել են, որ չնայած ռուս-ադրբեջանական ռազմավարական գործընկերությանը և դաշնակցային հարաբերություններին, կյանքը մնում է կյանք, որոշ հարցերում կողմերը տարաձայնություններ ունեն։ Նա ավելացրել է, որ կողմերի արտաքին գործերի նախարարությունները ինտենսիվ աշխատում են։ Ինչ ընտանեկան, այսպես ասենք, տարաձայնությունների մասին է Բյուլբյուլոգլին ակնարկում։ Վերջին շրջանի միակ վիճահարույց հարցը կապված է Ստեփանակերտում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսություն բացելու Մոսկվայի առաջարկության հետ, թեև Ադրբեջանը պաշտոնական մակարդակով խնդրին չի անդրադարձել, բայց քաղաքական ու փորձագիտական շրջանակի արձագանքներից դատելով Բաքվում այդ մասին լսել իսկ չեն ցանկանում։ Ոչ պաշտոնական տեղեկատվություն կա, որ Ադրբեջանը առաջարկել է դիվանագիտական ներկայացուցչությունների պարիտետը վերականգնել Գյանջայում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսություն բացելու միջոցով։ Ըստ երևույթին, կողմերի արտաքին գործերի նախարարությունների միջև ինտենսիվ աշխատանքի թեմաներից մեկը հենց դա է։ Բայց Պուտինի Բաքու այցի Ալիևի հետ բանակցությունների օրակարգի մոսկովյան անոնսը չափազանց հավակնոտ է։ Եթե ներփասացությունից վերացցակվենք, կարելի է եզրակացնել, որ Ռուսաստանի նախագահը ժամանել է Բաքու, որպեսզի հայ-ադրբեջանական բանակցությունները վերադարձնի մոսկովյան հարթակ։ Այդ առումով Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի, նրա տեղակալ Գալուզինի, արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Զախարովայի բազմաթիվ հայտարարություններն այլևս անցյալում են։ Նախաձեռնությունն անձամբ Պուտինն է փորձելու առաջ մղել։ Դե ռուս-ադրբեջանական հարաբերություններում սահմանագծին իրավիճակ է ստեղծվում, քանի որ եթե Ալիևը մերժի, նրա մյուս բոլոր հայտարարությունները կիմաստազրկվեն։ Ալիևը ամենայն հավանականությամբ կիրառելու է վաղեմի հնարքը, հասնել նրան, որ Հայաստանը մերժի Մոսկվայի միջնորդությունը, կամ թերևս այդ հարցում Մոսկվան և Բաքուն կգործեն միասնաբար։
դա հնարավոր կլինի, որպեսզի կարգավորումները լինեն ոչ թե հայ-ադրբեջանական, այլ Հայաստանի մասին ռուս-ադրբեջանական համաձայնության արդյունքում։ Այժմ կզրուցեմ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Ողջույն, պարոն Ղևոնդյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Ղևոնդյան, ես ներկայացրեցի հնարավոր բոլոր մանրամասները, որոնք հայտնի են Պուտինի Բաքու կատարած պետական այցից, և հիմնական միջոցառումները մեկնարկում են այսօր, նրանք նախորդային երեկոյան ոչ պաշտոնական շփումներ ունեցան և այլն։ Հիմնական օրակարգային հարցերը, որոնք ենք դիտարկում, և այդ օրակարգային հարցերի առանցքում ինչ տեղ է ունենալու Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Եկեք հիշենք երկու իրողություններ, առաջինը այն, որ այս այցին նախորդել է Շոյգուի այցը Իրան, հետո այնտեղից Ադրբեջան, և սա բավական նշանակալի է, որ դրանից հետո Պուտինի այս դեպքերի ունենում, և ըստ ամենայնի սա այդպես շատ շուտ նախաձեռնված և նախապատրաստված այց չէր, կարելի է ենթադրել, որ Շոյգուի այցը որոշակի խնդիրների լուծում չի տվել, և դրա համար անհրաժեշտ է եղել, որպեսզի Պուտինը անձամբ մեկնի Ադրբեջան։ Մյուս կողմից այս այցը տեղի ունենում մի ժամանակաշրջանում, երբ Թուրքիայի և Ադրբեջանի միջև կան որոշակի չհասկացվածություններ, և այստեղից էլ կարելի է եզրակացնել, որ Ռուսաստանը փորձում է Ադրբեջանի նկատմամբ ավելի մեծ ազդեցություն պահպանել, ունենալ և պահպանել, քան Թուրքիան ունի և պահպանում է, և այս ամենը համադրելով կարելի է խոսել այն մասին, որ Պուտինի այցը Ադրբեջան լինելու է սիրաշահելու քաղաքականության շրջանակներում, ինչը շատ դեպքերում տեղի ունենում Հայաստանի Հանրապետության հաշվին կամ Հայաստանի Հանրապետության շահերի հաշվին։ Պետք է հաշվի առնենք, որ ներկա փուլում, երբ խոս գնաց կոմունիկացիաները, այսպես կոչված խաղաղության պայմանագրից դուրս հանելու վերաբերյալ, սա նշանակում էր, որ հնարավոր է ինչ-որ մաս ստորագրվի մոտ ժամանակ, եթե այնտեղ չլինեն կոմունիկացիաների հարցը և այլ հարցեր ևս, և այստեղ ևս ես կարծում եմ Պուտինը խոսելիքներ ունի Ալիևի հետ, քանի որ նախաձեռնությունը փաստացի արևմտյան է, և ստորագրվելու դեպքում Ռուսաստանը այս կարգավորումից գոնե այս մասով դուրս է մնում։ Այս բոլոր հարցերը հավանաբար քննարկվում են Բաքվում, և արդյունքներին մենք ոչ ժամանակներս որոշակի չափով կարողանանք Պարոն Ղևոնդյան, այնուամենայնիվ կարծում եք, որ այս հանդիպումներում նախորդ երբ հետևում էինք համացանցին, բոլորը կարծես թե գուժում էին, դիտարկումներ էին անում, որ գուցե հերթական հակահայկական պայմանավորվածությունների կան Մոսկվան և Բաքուն։ Դե այս պահին այլևս Ռուսաստանը չունի այն ազդեցությունը Հայաստանում, որի դեպքում, որ Բաքվում ցանկացած պայմանավորվածություն անմիջապես կյանքեր կոչվում, նույնիսկ եթե նման պայմանավորվածություն լինի, ես չեմ կարծում, որ դրանից Հայաստանի մարտահրավերները ավելանալու են այդպես նշանակալի չափով կամ լինելու են այնպիսի պայմանավորվածություններ, որոնք Հայաստանին դնելու են այնպիսի վիճակում, որից հետո Հայաստանը մեծ կորուստներ է ունենալու։ Մենք տեսնում ենք, որ գործընթացը չի սահմանափակվում Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան եռանկյունով, այլ գործընթացում առկա են նաև այլ դերակատարներ, ինչի անհրաժեշտությունը սուր կերպով զգացվում է 2020-21 թվականներին։ Այսօր դա իրողություն է արդեն, իրականություն է արդեն, և սա նշանակում է, որ անկախ նրանից, թե ինչ պայմանավորվածություն կլինի Բաքվում, այդ պայմանավորվածության մարտահրավերներին պատասխանելու Հայաստանի հնարավորությունները որոշակիորեն ավելին են, քան նախկինում էր, և այս առումով ես այդքան վատատես չեմ։ Պարոն Ղևոնդյան, վստահաբար դուք եք հիշում, երբ, եթե չեմ սխալվում, 2019 թվականին էր Պուտինը այցելեց Հայաստան, Փաշինյանը նրան չդիմավորեց, և երբ եղավ 2020-ի պատերազմը, տարբեր ընդհուպ քաղաքական շրջանակներ, ունակ ես հիշում եմ հանրապետական կուսակցության առանցքային դեմքերը, խոսում էին, որ Փաշինյանը չդիմավորեց Պուտինին, Պուտինը պատժեց մեզ դրա համար, Ալիևը ևս չդիմավորել Պուտինին, հիմա ինչ սպասում ենք, որպեսզի Հայաստանի ձեռքով Պուտինը պատժի Բաքվին։ Երբևէ ես լուրջ չեմ վերաբերվել նման հայտարարություններին, այս դեպքում ևս չեմ կարծում, որ սա գիտական մակարդակով քննարկման առարկա է, այո, հրապարակախոսական առումով կարելի է փորձել մարդկանց մոտ որոշակի դիվիդենդներ շահել, ցույց տալ, որ ես շատ բան գիտեմ, ուրիշները չգիտեն, բայց սա հատուկ էր Հայաստանի երրորդ նախագահին և նրա որոշ կողմնակիցների, չեմ կարծում, որ այս հարցը անհրաժեշտ է քննարկել շատ ավելի լուրջ, քան միայն հումորային տեսակետից։
Պարոն Խևոնդյան, տեսեք, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը խորացնում են իրենց հարաբերությունները, մասնավորապես դրա առանցքային հիմքերից մեկը այն 2022 թվականի փետրվարին ստորագրված այդ փաստաթուղթն է երկու երկրների միջև ռազմավարական դաշնակցային հարաբերությունների։ Հիմա էլ ասում են, էլի ահագին փաստաթղթեր են ստորագրելու, մենք այս ընթացքում տեսանք տարբեր պատվիրակությունների այցեր եւ այլն։ Սրան զուգահեռ, հա, Հայաստանի Հանրապետությունը, եթե փորձում ենք համադրել այն աշխատանքը, որը տանում են այս կողմերը եւ որոնց այդ Հայաստանի Հանրապետությունը մեղմ ասած խնդիրներ ունի, որոնք բերում են Հայաստանի համար էգզիստենցիալ մարտահրավերների, Հայաստանի աշխատանքը այլ ուղություններով, այլ գործընկերների հետ ավելի ինստիտուցիոնալ մակարդակում աշխատանքի եւ ի հակազդեցություն այս տանդեմի, հա, տակա տեսնում եք, արվում է, համարժեք է։ Որոշակի աշխատանք իհարկե տեստում եմ, բայց ձեր ակնարկը հասկանալուպես այդքը անբավարար լավ կլիներ, որպեսզի Հայաստանը շատ ավելի ակտիվ կերպով համագործակցեր այլ ուղություններով, փորձելով ձևավորել հակազդեցության միջոցներ այս տանդեմին։ Ակնհայտ է, որ ինչպես սկզբում ասացի, Ռուսաստանը փորձում է հնարավորինս ավելի մեծ ազդեցություն ունենալ Ադրբեջանի նկատմամբ, եւ այդ ազդեցությունը Ազդանին, որպեսի լինի ոչ միայն արևմուտքից ավելի, այլ ընդհուպ նաև Թուրքիայից ավելի, ինչը յում է, որ Ադրբեջանի շահերը, Ադրբեջանի մտեցումները կարևոր են համար, եւ Ռուսաստանը այս նպատակի իրականացման համար շատ դեպքերում կարող է հաշվի չառնել, օրինակ, Հայաստանի որոշակի մտեցումներ, ինչպես մենք վերջին տարիներին տեսանք շատ հարցերում, եւ իր հերթի մարտահրավեր է Հայաստանի համար, Հայաստանին էլ անհրաժեշտ է շատ ավելի մեծ դիմակայունություն ձևավորել այս խնդրի դեմ դուրս գալու համար, եւ ճարով Հայաստանին անհրաժեշտ է, որպեսզի դերակատարների օրինակ մեծ լինի եւ նաեւ ինստիտուցիոնալ այդ համաձայնությունները կամ այլ նախագծերը, որտեղ Հայաստանը կարողանա մաս կազմել։ Եվ վերադառնալով ձեր ակնարկին, կապված Եվրամիության հետ Հայաստանի մերձեցմանը, ես կարծում եմ այս բավարար քայլերը իրականացնում, անհրաժեշտ է պլանավորում, անհրաժեշտ է հայտարարել այդ պլանավորման մասին, անհրաժեշտ է կարճաժամկետ գործընթացների ծրագիր մշակել եւ մոբիլիզացնել հանրությանը, որպեսզի հանրությունը այդ ծրագիրը իրականացնի քայլեր քայլ, որպեսզի Հայաստանը կարողանա ինչ որ ժամանակ անց, գուցե տարիներ անց, գուցե տասնյակ տարիներ անց հավակնել դառնալ Եվրամիության անդամ։ Եվ պարոն Հայոցյան, եթե իհարկե հիշողությունս ինչ չի դավաճանում, Պուտինի Ադրբեջան այցը հաջորդում է Հյուսիսային Կորեա, Վիետնամ կատարած այցերին, այս աշխարհագրության ընտրությունները սրանք զուտ պատահականություններ են։ Ստիպված ընտրություններ են, Պուտինը այլ երկրներ այցելել ուղղակի չի կարող, գուցե եւս 1-2 երկիր կարողանա այցելել, քանի որ նա ազգային հետախուզման մեջ է գտնվում, եւ կան երկրներ, որտեղ ուղղակի անվտանգ չէ նրա այցելությունը, բայց հնարավոր այն բոլոր հատվածները, որոնք կարող են հետաքրքիր լինել Ռուսաստանի համար, Պուտինը փորձում է այցելել։ Դրանցից է, օրինակ, Ադրբեջանի, ինչպես ասացի, Ռուսաստանը փորձում է Ադրբեջանի նպատակական պաստիտության թելերը պահել իր ձեռքում, որոշումների կայացման հարցում գլխավորը լինել ինքը, ինչպես օրինակ եղել է Հայաստանի նկատմամբ մինչև 2018-19 թվականները, եւ Հյուսիսային Կորեայից, Վիետնամից հետո կամ այցելել է Ուզբեկստան, ես չեմ ցանկանում, հաջորդը Ադրբեջանն է ստիպված, ինչպես ես ասացի, որովհետեւ գուցե նույն այս երկրներն այցելեր, բայց եթե չլիներ այդ խնդիրը, միաժամանակ կամ ինչ որ ժամանակային տարբերությամբ այլ երկրներ եւս նա կայցելեր, եւ այսպես այս աշխարհագրությունը մենք չստի, այսինքն այս աշխարհը կապվատականում նրա հետ, որ այլ ուղղություններ Պուտինը չի կարողանում կատարել։ Պարոն Հևոնդյան, իսկ Հայաստանում Պուտինին երբ սպասենք? Նա, ես կարծում եմ, մոտ ժամանակներս նման այցելություն ուղղակի իմաստ չունի, որովհետեւ նրա այցելությունը կարող է տեղի ունենալ, եթե Հայաստանի նշանակությունը Եվրասիական տրամաբանության մեջ բարձրացնելու խնդիրներ, Հայաստանի նման հավակնություններ կայացներ, եթե Հայաստանի եւ Ռուսաստանի միջև խորացման, հարաբերությունների ընդլայնման օրակարգեր լինեին եւ այլն, ինչու այս չկա,
Եվ այս առումով ազդեցության հետ կապված էլ Պուտինի այցը որևէ բան չի փոխի, ինչպես նշեցինք, Հայաստանը այլ օրակարգով է շարժվում եւ ունի մարտահրավերներ, որոնք ստիպում են այլ օրակարգով շարժվել։ Ես կարծում եմ այս պահին Հայաստան Պուտինի այդ այցից ուղղակի իմաստ չի։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր։ Ռուսաստանի հայերի միության ղեկավարը դիմել է Պուտինին, Հարա Աբրահամյանը Վլադիմիր Պուտինից խնդրում է, որպեսզի Ալիևի հետ բանակցությունների ընթացքում բարձրաձայնի նաև Ադրբեջանում պահվող հայերի, այդ թվում Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարներին հարցը։ Աբրահամյանը Ռուսաստանի ազգությամբ հայ միլիոնավոր քաղաքացիների անունից խնդրել է քննարկել 100 հազարավոր բռնի տեղահանված հայերի ճակատագիրը, Լեռնային Ղարաբաղի հայկական մշակութային պատմական ու հոգևոր կրոնական ժառանգությունը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղում ապօրինի պահվող մի քանի տասնյակ հայ գերիների ճակատագիրը։ Արա Աբրահամյանի աջակցությունը վայելող Բագրատ Գալստանյանն էլ օրերս Փաշինյանի հերացման համար նոր ժամկետ է սահմանել՝ սեպտեմբերը։ Սեպտեմբերին տեղի ունենալու այն, ինչ մայիսի 9-ին 100 հազարավոր մարդկանց մտքերի մեջ կար, հայտարել է Գալստանյանը։ Վերջին երկու ամսում մարզային ու բակային այցերով զբաղված շարժման առաջնորդը պնդում է, թե իրենք պատրաստվել են դրան, բայց մանրամասներ դարձյալ չի հայտնում։ Մեզ համար վճռական կարևոր օրեր են մեր դիմաց, մենք նախապատրաստվելով բոլոր առումներով առաջ ենք գնալու, ասել է եկեղեցու բարձրաստիճան սառեցված հոգևորականը, ով համատեղությամբ նաև համարվում է Հայաստանի ընդդիմության առաջնորդը։ Եվ մի քանի կարևոր տեղեկություններ։ Վազգեն Սարգսյանի անվան ակադեմիայի պատվիրակությունն այցելել է ԱՄՆ ռազմաուսումնական հաստատություններ։ Օգոստոսի 3-ից 14-ը Հայաստանի պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի պատվիրակությունը ակադեմիայի պետ գնդապետ Արսեն Մանգասարյանի գլխավորությամբ ճանաչողական այց է կատարել Միացյալ Նահանգների ռազմաուսումնական հաստատություններ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այցերի շրջանակում պատվիրակությունը պաշտպանական կրթության զարգացման հայաստանյան ծրագրի ակադեմիական ղեկավար դոկտոր Ստան Անտոնի հետ այցելել է Ֆորտ Մուրում գտնվող ԱՄՆ բանակի մարտական հմտությունների ուսուցման և գերազանցության կենտրոն և Ֆորտ Լևանվորթի ԱՄՆ բանակի հրամանատարաշտաբային քոլեջ։ Այցերի ընթացքում պատվիրակության անդամները ցանոթացել են ԱՄՆ ռազմաուսումնական հաստատությունների ծրագրերին, ուսումնական գործընթացի կազմակերպման առանձնահատկություններին և հետևել դաշտային վարժանքներին։ Ամերիկյան գործընկերների հետ ծավալած քննարկումների ընթացքում արձարծվել են հետագա համագործակցության առնչվող հարցեր, քննարկվել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի ուսումնական գործընթացի հետագա կատարելագործման ընթացքը։ Կարևոր տեղեկություն Հարևան Իրանից, Աբաս Արախչին պաշտոնապես հաստատվել է Իրանի արտաքին գործերի նախարարի պաշտոնում, նրա թեկնածությունը երեկ հաստատել է երկրի խորհրդարանը։ Նախագահ Մասուդ Փեզեշկյանի նախագահ ընտրվելուց հետո Արախչին նրա խորհրդականն էր արտաքին քաղաքականության գծով։ Գերատեսչության նոր ղեկավարը նախկինում նախարարի տեղակալն էր և նա զգալի դերակատարում է ունեցել 2015 թվականին միջուկային գործարքի կնքման շուրջ։ Հենց Արախչին էր, որ 44-օրյա պատերազմի օրերին, որպես Իրանի նախագահի հատուկ ներկայացուցիչ, այցելեց Երևան, Մոսկվա, Բաքու, Անկարա, ռեգիոնալ հակամարտությունները ռեգիոնալ ուժերի շրջանակում լուծելու առաջարկ գաղափարով։ Թե ինչ արձագանքի էր արժանացել Իրանի այդ նախաձեռնությունը, մանրամասն ու հանգամանալից հայտնի չեղավ, բայց դատելով իրադարձությունների հետագա զարգացումից, առնվազն մինչև 2022 թվական Իրանի այդ գաղափարը չի եղել առանձնապես ընդունված, թեև 21 թվականի վերջից սկսվեց խոսակցությունը 3+3-ի մասին, որի առաջին հավաքը փոխնախարարների մակարդակով կայացավ Մոսկվայում 2022 թվականի հունվարին։ Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար, շարունակեք մնալ Առաջինի հետ, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք դեռ եթերում լինելու ենք կարևոր տեղեկությունների և իրադարձությունների ամփոփումներով, բնականաբար մենք ուշիշով հետևում ենք Ռուսաստանի նախագահի Ադրբեջան կատարված այցին։